Բարև ձեզ, առաջին ալիքի եթերում շաբաթվա սպորտն է, թեման կարատեն, հյուրս էլ Հայաստանի կարատեի ազգային ֆեդերացիայի նախագահ Վազգեն Հարությունյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի բարեկամներ, տակավին վերջերս Երևանում առաջին անգամ պատմության մեջ կայացավ կարատեի Եվրոպայի մեծահասակների առաջնությունը, այն անցավ գեղեցիկ, շատ լավ, բարձր շուկով, շատ լավ արձագանքներով եւ մենք ունեցանք 2 բրոնզե մեդալ։ Ոմանց համար գուցե ընդամենը, բայց մասնագետների մարզաձևին տեղյակ մարդկանց համար դա իրոք մեծ նվաճում էր։ Գործընկերներս տեսանյութ են պատրաստել այդ առաջնության մասին, առաջարկում եմ դիտենք միասին, հետո վերադառնանք ու հասկանանք, թե ինչ ստացվեց եւ գոհ ենք արդյոք այն ամենից, ինչ կատարվեց մեզ մոտ։ Խնդրեմ։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ Երևանը դարձավ եվրոպական կարատեի գլխավոր հարթակը, հյուրընկալելով մարզաձևի Եվրոպայի մեծահասակների հոբելյանական 60-րդ առաջնությունը։ Այս մրցաշարը դարձավ ոչ միայն մարզական, այլև պատմական իրադարձություն մեր երկրի համար։ Հին աշխարհի գլխավոր ստուգատեսին մասնակցեց 54 երկրի շուրջ 1000 ներկայացուցիչ, որոնցից յուրաքանչյուրը եկել էր պայքարելու լավագույնի կոչման համար։ Հայաստանի ազգային հավաքականը հանդես եկավ ամբողջական կազմով, ներառելով ինչպես փորձառու, այնպես էլ երիտասարդ մարզիկների։ Մեր ընտրանու կազմում տատամի դուրս եկավ 10 մարզիկ, որոնցից 9 հանդես եկավ կոմիտե, իսկ 1-ը կատա մրցաձևում։ Մեր գլխավոր նվաճումը սակայն ոչ միայն մրցաշարի բարձր մակարդակն էր, այլև այն, որ անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մեր հավաքականը նվաճեց մեդալներ մեծահասակների Եվրոպայի առաջնությունում։ Մինչև 84 կիլոգրամ քաշային կարգում Գորգ Ներսիսյանը իր փորձը վերածեց հաղթանակի, բրոնզե մեդալի համար մրցելով Սլովակիայի ներկայացուցիչ Սիմոն Սեկերիի հետ, նա ցուցադրեց ճշգրիտ տեխնիկա եւ մարտավարական մտածողություն, մրցակցին գերազանցելով 5-2 հաշվով եւ նվաճելով Հայաստանի պատմական առաջին բրոնզե մեդալը։ Ընդամենը 19 տարեկան, սակայն արդեն հասուն մարտիկի հոգեբանությամբ հանդես եկած Յուրա Զալյանը եւս փայլեց։ Բրոնզե մեդալի համար մենամարտում նա 5-3 հաշվով հաղթեց ուժեղ կոսովցի Իսլամ Սելմանիին, դառնալով երկրորդ բրոնզե մեդալակիրը։ Հայաստանի կարատեի ֆեդերացիան եւ հավաքականի մարզչական շտաբն այս նվաճումը համարում են հայ կարատեի նոր պատմական էջի բացում։ Աշխատանքն ու նվիրվածությունը տարիների հետևողական զարգացումն ի վերջո բերեցին սպասված արդյունքի։ 2 բրոնզե մեդալ մեր հողի վրա, մեր մարզիկների ձեռքերում, բայց ամենակարևորը վստահությունը, որ Հայաստանը ներկա է եվրոպական կարատեի բարձրակարգ հարթակին, ոչ միայն որպես կազմակերպիչ, այլև որպես արժանի մրցակից։ Երևանում կայացած այս առաջնությունը դարձավ ուղերձ ամբողջ աշխարհին։ Հայկական սպորտը վստահորեն շարժվում է առաջ եւ մուտք գործում հաղթանակների նոր դարաշրջան։ Մենք վերադառնում ենք տաղավար եւ շարունակում ենք խոսել կարատեի ընդհանրապես եւ մասնավորապես Երևանում կայացած Եվրոպայի առաջնության մասին։ Սկսենք պատմությունից, սկսենք սկզբից, երբ կարատեն մեծ, այսպես տարածում ուներ Հայաստանում, դա 90-ականների կեսերն էր, 2000-ականների մինչև կեսերը, մինչև կարատեն աշխարհում շատ ավելի լուրջ սկսեցին ընդունել, Հայաստանի տասնյակից ավելի մտածածին կամ իրական ոճերի ու ֆեդերացիաների ներկայացուցիչներ գնում էին մրցումների ու իրենց հետ պարկով մեդալ էին բերում։ Մրցման բոլոր մասնակիցները մեդալակիր էին դառնում, ոմանք 2-3 մեդալ էին բերում։ Մտածում էին զանազան բացարձակ քաշեր, ընդհանուր քաշային կարգեր, կատան ու կոմիտեն խառնում էին իրար ու այն տպավորությունն էր, թե մենք ունենք մի ֆանտաստիկ դպրոց, բայց մարզաձևին ծանոթները գիտեին, որ այն ամեն ինչ կատարվում է Հայաստանում շատ հեռու է իրական կարատե հասկացությունից, որովհետև կարատեն նախ եւ առաջ հոգեբանություն է, նախ եւ առաջ փիլիսոփայություն է, հետո միայն ռուսներով կռիվ։ Ինչ փոխվեց, երբ հասկացանք, որ իրականում դա ուղղակի միֆ է։ Գնում ենք որ արհեստական փոքր մրցումների գալիս ներկայացնում ենք որպես շատ մեծերը ու դրա համար արդյունքներն այդպիսին են։ Բայց հետո երբ լրջացավ, պարզվեց, որ մենք ընդհանրապես մեդալի հավակնորդ մարզիկ չունենք։ Այդ պահից սկսած ինչ փոխվեց։ Պարոն Գիլոյան, շնորհակալություն նախարարների համար եւ շնորհավորում եմ բոլոր մեր մարզաշխարհի ներկայացուցիչներին։ Ասեմ, երբ որ ես ստանձնեցի նախագահությունը, ունեի 2 ճանապարհ. գնալ հեշտ ուղիով, որը դուք նշում եք, եւ գնալ դժվար ուղիով։
Մեր ազգային կարատե ֆեդերացիան անդամ է աշխարհի կարատե ֆեդերացիայի, որը իր հերթին անդամ է միջազգային օլիմպիական կոմիտեի։ Այդ ձևն է, որ այսօր մենք ներկայացնում ենք։ Օլիմպիական կարատեն իր մեջ ներառում է 4 ոճ, 4 ոճ է օլիմպիական կարատեն։ Շոտոկան, վադորյու, սիտորյու եւ գոջուրյու։ Ես զարմացած եմ, որ այդքան բան դեռ հիշում եք, գիտեմ որ գիտեք, բայց շատ հաճելի է։ Եվ իհարկե օլիմպիական խաղերի ժամանակ նաև Կյոկուշինի մի ոճը միացվեց, որպես թույլ տվեցին գնալ որակավորման։ Չէ, ես չեմ հիշում նման բան, բայց կարատեն մասնակցեց Տոկիո օլիմպիադայում։ Մասնակցեց, բայց կարատեին թույլ տվեցին Կյոկուշինի մի ոճ որակավորվել։ Հայաստանում դա Կարեն Մանուկյանի գլխավորած ոճն էր։ Այդ Կյոկուշինի ֆեդերացիան իրենք համագործակցում են Ճապոնիայի կարատե ֆեդերացիայի։ Այո, հենց դրա համար էլ միասին արեցին։ Բայց օլիմպիադայում իմ հիշելով Կյոկուշինը մասնակցություն չի ունեցել։ Չէ, իրենք մասնակցեցին որպես կարատեի ներկայացուցիչներ։ Կարող։ Որովհետև մենք ունենք Արթուր Հովհաննիսյան, մեծ վարպետ Տոկիոյում, որ կարծեմ արդեն 7-րդ թե 8-րդ դան է, որ աշխարհի մակարդակով էքսպերտ է, դիտակ է։ Շատ ճիշտ եք նկատել, ինքը բավականին հայտնի է Տոկիոյում, բոլորը իր մասին գիտեն որպես հայ։ Ինքը իդեպ այն փոքրաթիվ անձանցից մեկն է, ով անցել է Կյոկուշինում, անցել է 100 սև գոտիների թեստը։ Երբ ուղղակի մեկ օրվա ընթացքում սկսում ես ու 100 հոգու պիտի հաղթես հերթով։ Վերջինին էլ պարտվես չես անցնում։ Ինքը անցել է այդ թեստը։ Ճիշտ եք նկատել, այո։ Հիմա վերադառնանք ինչպես տեղի ունեցավ, որ նման առաջնություն կարողացանք բերել Հայաստան։ Մենք հայտ էինք տվել դեռ 3 տարի առաջ Հորվաթիայում տեղ ունեցած կոնգրեսի ժամանակ, սակայն մերժվեց։ Այս առաջնությունը իրականում պետք է տեղ ունենար հարևան երկրում, սակայն կարողացանք որոշ աշխատանքներ տանել միջազգային ֆեդերացիայի հետ եւ անցյալ տարի կոնգրեսի ժամանակ մեր հայտը հաստատվեց։ Սա մեծ ձեռքբերում էր հայկական սպորտի համար, կարատեի համար դա առաջի նման առաջնություն է, որը անց է կացվում Հայաստանում։ Մենք ունեցանք 50-ից ավելի երկիր, 1000-ից ավել այցելու եւ մենք հասկանում էինք ինչ ծանրաբեռնվածության եւ պատասխանատվության տակ ենք մտնում եւ կարող եմ ասել, որ մենք մեր առջեւ դրված խնդիրը անթերի կատարեցինք։ Բոլորը ցնցված էին, զարմացած թե հյուրընկալությունից, թե կազմակերպված աշխատանքներից, բոլորից մոտենում էին, ինձ են մոտենում մրցավարներին։ Ինձ էլ ես դահլիճում էի, ես էլ եմ լսել այդ կարծիքները, ինձ էլ էին ասում, իսկապես շատ գեղեցիկ էր, շատ լավ էր, շատ կանոնակարգված էր ամեն ինչը, եւ հետաքրքիր է, որ մարզիկներն էլ շատ հաճույքով էին, անգամ քաղաքում զբոսնելիս իրենք շատ լավ էին իրենց զգում։ Այո, դա էլ է կարևոր։ Ես նոր եմ տեսնում տեսահոլովակները, թե ինչպես են իտալացիները քաղաքի ռեստորաներից մեկում ժամանակ անցկացնում, քաղաքում եռուզեռ էր կատարում, հա։ Մենք ուղղակի համալիրում էինք հիմնականում գտնվում, չենք տեսնում, թե քաղաքում ինչ է կատարվում։ Հյուրանոցները գրեթե ամբողջությամբ զբաղված էր քաղաքի։ 1000 հոգին Երևանի համար քիչ չէ։ Այո։ Դա բավական լուրջ թիվ է եւ ամիջապես զգացվում է այդ շունչը քաղաքում։ Դա մենակ պաշտոնապես գրանցված քանակներ, բայց իրենց հետ եկել էին ծնողներ, բարեկամներ, ընկերներ, ֆանատներ, որ կարող են մոտ մի 500 այդ մարդիկ լինեին։ Շատ բարի։ Մեր հավաքականը ինչ կազմով հանդես եկավ, ինչպես պատրաստվեցիք այդ առաջնությանը։ Հավաքականը գրեթե 2 տարի անընդմեջ քարտնաջան աշխատանք է տարել գլխավոր մարզիչ Սերոժ Մակարյանի գլխավորությամբ։ Մենք անցած տարի այնքան մրցման ու հավաքի ենք մասնակցել, որ չենք մասնակցել 2-3 տարի իրար հետ գումարած։ Վերջի հավաքը անմիջապես մրցումներից առաջ էր, Ռուսաստանի հավաքականն էր մեզ հյուրընկալել, Օլիմպիադանում մոտ 10 օր հավաք էր համատեղ։ Եվ մեր բրոնզը տարավ Ներսիսյան գորը 84 կիլոգրամ քաշային կարգում եւ Յուրա Զալյանը 60
կիլոգրամ քաշանկար։ Ընդ որում Յուր բանակային է։ Այո, դուք այդ դեպքի նախապատմությունը շատ լավ գիտեք։ Ըստ ձեր գնահատմամբ դա իրական պատկերներ, թե մենք կարող էինք ավելին ունենալ, ինչ որ մեկի մոտ չստացվեց, թե մենք արեցինք այն, ինչ կարող էինք այս պահին։ Նայեք, մեր հավաքականը բավականին երիտասարդ է։ Ես անձամբ շատ գոհ եմ այս արդյունքներից։ Իհարկե կուզենայինք, որ ոսկի լիներ, բայց ունենալ 2 մեդալ, որ երբեք դու չես ունեցել, շատ մեծ ռիսկ էր, որ կարող ընդհանրապես մենք չունենայինք։ Ես արդյունքներից ամբողջովին գոհ եմ։ Եթե կոմիտեում ունեցանք 2 մեդալ, որը ձեզ գոհացնում է, ապա կատայում մեդալ չունեցանք։ Դա նշանակում է, որ մենք կատայում ավելի ետ ենք, թե այս պահին չհասցրեցինք, այս պահին ինչ-որ բան չստացվեց։ Կատայում մենք ունենք որոշակի խնդիրներ, թե մասնակիցների քանակի, թե մարզչական շտաբի հետ կապված, բայց աշխատում ենք այդ ուղղությամբ, որ հաջորդ առաջնությանը ունենանք լավ արդյունքներ։ Որտեղ մենք ունենք նաև երիտասարդ մարզիկներ, ովքեր բավական լուրջ արդյունքներ գրանցում են պատանեկան երիտասարդական առաջնություններում, մասնավորապես քաղաքացիություն ստացած մեր աղջնակը Անիլը, որը իսկապես ըստիս եւ նաեւ ըստ մասնագետների բավական լավ համալիր վարժություններ է կատարում։ Իդեպ հեռուստադիտողներին ասեմ, որ կատա նշանակում է երևակայական մարդ, երևակայական մրցակցի դեմ։ Այնպես որ դա հենց այնպես շարժումներ չեն, դրանք կանոնակարգված ու սահմանված շարժումներ են։ Շատ ճիշտ եք դիտարկել։ Այո, Անիլի վրա մենք մեծ հույս ունենք։ Հիմա ինքը 15 տարեկան է, բայց կարծում եմ, երբ դառնա արդեն մեծահասակ, մենք միանշանակ լուրջ հաջողություններ ենք գրանցելու կատամրցաձևից, որովհետև նա հիմա աշխարհի համար 1-ն է, յուտ լիգում տեսել եք արդյունքները ու խոստացել է լուրջ մեդալ բերել Հայաստանին։ Այո, ճանաչելով ձեզ, ձեր մաքսիմալիստ էությունը, մտածում եմ, որ հիմա ինչ-որ բան պիտի փոխեք, նոր ուղի վերցնեք, որտեվ լավ էր, որ 2 բրոնզ եղավ, բայց իհարկե չեք բավարարվելու դրանով եւ շարժվելու ենք առաջ։ Ինչն եք հատկապես փոխելու եւ մարզչական առումով ինչ եք որոշել անել, որտեվ կարծում եմ, որ այնուամենայնիվ մենք լուրջ մարզչական սեմինարների շատ կարիք ունենք, եթե ոչ ինչ-որ մարզիչներ ուղարկել վերապատրաստման։ Նայեք, մենք վերապատրաստումներին շատ լուրջ ենք վերաբերվում, ամեն տարի մեր մարզիչները բոլորն էլ վերապատրաստվում են։ Համագործակցում ենք թե ֆիզկուլտ ինստիտուտի հետ, թե միջազգային կառույցների հետ։ Հաճախակի համաշխարհային մակարդակի մարզիչներ ենք բերում, փորձի փոխանակում ենք անում, մերոնք են գնում։ Այդ process-ը ինքը չի կանգնում, անընդհատ դինամիկ շարժում է առաջ եւ դրա արդյունքները տալիս են։ Երբ որ մենք նայենք, ասենք, մի քանի տարի առաջ գնանք, մենք անցած տարի գրանցեցինք նույն Գոր Ներսիսյանը մինչև 21 տարեկաներում ունեցավ ոսկի։ Մենք մինչև այդ ոսկի չունեինք, այսինքն մենք քիչ-քիչ քայլերով գնում ենք առաջ։ Որևէ լուրջ բան չենք փոխելու մարզչական աշխատանքի մեջ, կարծում եմ ոնց գնում են դա բավարար է, որպեսզի շուտով ավելի լավ հաջողություններ կարողանան։ Հատկապես որ եւ Ներսիսյանը եւ Զալյանը երիտասարդ են, այսինքն նշանակում է, որ առաջիկա մի քանի տարիներ իրենք կարողանան իրենց շուրջ հավաքել այն երիտասարդներին, ովքեր առաջատարի կարիք ունեն, ովքեր ուժեղ թիմակցի կարիք ունեն, որ իր հետ միասին գնան առաջ, շարժվեն առաջ։ Միանշանակ, որ կրկին ուզում եմ նշել, որ մեր հավաքականը դեռ երիտասարդ է ու շատ բան դեռ ունի անելու։ Այն մարտը, որ Գորը կրվեց խորվատ ներկայացուցիչին, ես նույն պահին բացեցի նայեմ ստատիստիկան, խորվատի, նա մոտ 5 տարի ավելի փորձառու էր Գորից, 3 անգամ ավելի շատ մարդ էր ունեցել իր կյանքում, ամեն ձևով ստատիստիկան իսկ վիճակագրությունը շատ մեծ բան է։ Միանշանակ, առանց դրա չի լինում։ Միանշանակ։ Հենց այնպես չեն գալիս ու դառնում։ Չէ, մենք անցնեն ճանապարհ։ Սովորաբար 1 օր առաջ մարտի ընթացքում միշտ վիճակագրությունը նայում ենք, ուսումնասիրում ենք, մարզիչները տեսահոլովակներն են նայում, հետազոտում են, ուսումնասիրում են տեխնիկան, ոճը եւ ըստ դրա արդեն
ծրագիրն են տալիս։ Շատ լավ։ Միջազգային օլիմպիական կոմիտեն օլիմպիական խաղերի ծրագրում արևելյան մարտարվեստներից առաջինը մտցրեց ձյուդոն։ Հետո մտավ թեքվանդոն։ Որովհետև ի վերջո իսկապես արևելյան մենամարտերը շնորհիվ նաև հոլիվուդյան կինոների շատ տարածված են, մասսայական են, մեծ, այսպես հետաքրքրություն են ներկայացնում։ Հետո Տոկիոյի օլիմպիական խաղերին, իդեպ ասեմ, որ Պեկինում 2008 թվականին ուշուն ցուցադրական ձև էր։ Կար, բայց իհարկե մեդալային ձև չէր, ու դրանից հետո դուրս եկավ նորից։ Տոկիոյի օլիմպիական խաղերին 2021 թվականին կարատեն օլիմպիական ծրագրում էր։ Շնորհիվ այն բանի, որ նաև ճապոնական է, շնորհիվ այն բանի, որ դա Ճապոնիայի մայրաքաղաքում էր, բայց հետո կարատեն հանեցին ի տարբերություն ձյուդոյի եւ թեքվանդոյի, որոնք շատ լավ հաստատվել են, շատ լուրջ արդյունքներ են ցույց տալիս, կարատեն հանեցին։ Տոկիոյում էլ դեռ խաղերի ժամանակ, երբ մենք զրուցում էինք մասնագետների հետ, ասում էին, որ միավորների համակարգը կատարյալ չէ եւ որոշակի փոփոխությունների կարիք կա այնուամենայնիվ։ Ես Երևանում այդ փոփոխություններից մի քանիսը տեսա։ Կարծես թե անում են փոփոխություններ։ Եվ ճիշտ ասած 28 թվականի օլիմպիական խաղերի սպասման թերթում կար կարատեն, բայց չմտավ։ Հիմա 32 թվականին կա եւ մյուս տարի է լինելու, 26 թվականին է պարզ լինելու, կմտնի թե չի մտնի։ Ինչ է արվում եւ ըստ քեզ ինչ է պետք փոխել, ինչը կատարյալ չէ, ինչը խանգարեց, որ ինքը դուրս եկավ օլիմպիական խաղերի ծրագրից։ Մենք ըստ ինձ առաջինը պետք է լավ աշխատի տեղի ֆեդերացիան, հա, եթե մտածում ենք LA 28, Ամերիկայի կարատե ֆեդերացիան պետք է տաներ շատ լուրջ աշխատանք։ Իրանցից շատ բաներ կախված։ Նույնիսկ մենք առաջարկել էինք մեր օգնությունը միջազգային ֆեդերացիային, որ կարող ենք օգտագործել մեր հայկական համայնքի կապերը, ինչ որ մի ձև ազդելու այդ կազմկոմիտեի վրա, հա, լոբինգի մասով, որտեղ մեր հայկական համայնքը պատկերացնում եք ինչ ուժեղ է, սակայն կարծում եմ լուրջ չմոտեցան մեր առաջարկին կամ բան, մենք տենց լուրջ չկպանք այդ աշխատանքներին, բայց Բրիզբանի հետ կապված ես լուրջ խոսակցություն ունեցա աշխարհի կարատե ֆեդերացիայի նախագահի հետ եւ նա իմ առաջարկը ընդունեց, որ մենք թեկուզ փոքր ֆեդերացիա լինելով կփորձենք հայկական համայնքի միջոցով ազդեցություն ունենալ Բրիզբան 32-ի կազմկոմիտեի վրա։ Արդեն ունենք որոշ ուսումնասիրություններ, մենք Ավստրալիայում ունենք լավ քաղաքական գործիչներ, ավստրալիահայեր, որոնք անձնապես ճանաչում են կազմկոմիտեի ղեկավարներին, տեղակալներին։ Այդ միջոցներով մենք մեր փոքր լուման կփորձենք ներդնենք, որպեսզի կարատեն ընդգրկվի մարքեթինգը համաձայն եմ, լոբինգ պետք է, բայց համաձայն եք, որ ինչ-որ բան պետք է փոխել միավորների համակարգում։ Նայեք, ես այդքան է համաձայն չեմ, որ մենք այդտեղ խնդիր ունենք, ավելի շատ քաղաքական խնդիր եմ տեսնում, տեքվանդոյի հետ կապված, որովհետև շատերին թվում է տեքվանդոն ու կարատեն նույնն են, հա, ուղղակի դիտողների համար։ Դե հա, եթե չեն հասկանում այդ ձևից։ Կարծում եմ դրա մեջ է խնդիրը ու տեքվանդոն շատ լավ ամրացած է, բայց դժվար չի, ես կարծում եմ, որպեսզի կարատեն նորից ընդգրկվի, պետք է նորմալ աշխատանք տարվի տեղի ֆեդերացիայի ու միջազգային ֆեդերացիայի կողմից։ Իսկ օրենքները ամբողջությամբ իրենք բերել են այն մակարդակին, որը համապատասխանում է ցանկացած օլիմպիական սպորտաձևի։ Շատ բարի, եւ վերջում գոհ եք Հայաստանում տարածումից կարատեի։ Թե կուզեիք ծայրամասերում ակտիվացնել ավելի շատ։ Տարածվածությունը իրականում բավականին մեծ է կարատեում, գրեթե ամեն դպրոցում կարատե են պարապացնում։ Հիմա մենք խնդիր ունենք կոպիտ ասած գույքագրելու, հա։ Ինչ ֆեդերացիաներ են աշխատում որտեղ ու ընդհանուր մենք քանակ հասկանանք, հա։ Մոտավորապես ունենք քանակ պարապողների, բայց իր մեջի բաղադրությունը լրիվ դեռ չենք պատկերացնում։ Մենք կարծում ենք մեր ԿԳՄՍ գործընկերները կփորձեն օժանդակել այդ հարցում դպրոցների ցուցակներից թե այնտեղ ով ինչ կա։ Դա կրկին մեր խնդիրն է, որպեսզի կարատեն լինի հավաքական եւ գլխավոր խնդիրը կարատե մարզաձևի մասսայականացումն է։ Շնորհակալություն, դուք իմ գրեթե բոլոր հարցերին պատասխանեցիք։ Մնում է պատասխանեք հեռուստադիտողների հարցերին, որոնք հղել են ձեզ համացանցի միջոցով, հիմա գործընկերս դրանք կփոխանցի ձեզ։ Շնորհակալ։ Մարիամ, խնդրեմ, մեր հյուրը պատրաստ է պատասխանել հարցին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։
Մեր հերոստատիտողին հետաքրքրող առաջին հարցն է, ինչն էր պատճառը, որ մինչև օրս մենք մեդալներ չունեինք այս մարզաձևում։ Քիչ դժվար է ասել, կարծում եմ ամեն ինչ լինում է իր ժամանակին, հիմնական խնդիրը կապված է ֆինանսավորման հետ։ Ամեն ինչ ունի իր բնականon ընթացքը։ Այո։ Ինչով է կարատեն ավելի գրավիչ հայ երեխաների համար, ինչու երեխաները պետք է ընտրեն այդ մարզաձևը, այլ ոչ թե օրինակ կմշա մարդ ֆուտբոլ կամ այլ մարզաձև։ Չէ, ամենայն հարգանքով մյուս մարզաձևերի նկատմամբ, բայց կարատեն շատ բան է, հա, սովորացնում երեխային, թե դիսցիպլինա, հա, առաջինը, որ ես միշտ ասում եմ, առողջ ապրելակերպ է, ճապոնական մշակույթ է սովորում երեխան դրանով։ Կարծում եմ հիմնական այդ 3 կոմպոնենտներն են, որ արժի երեխան պարապի կարատե։ Նաև կարծում եմ կյանքի հանդեպ փիլիսոփայական վերաբերմունք։ Մշակույթը ճապոնական։ Արդյոք կարատեն հասանելի է մարզերի երեխաների համար։ Ստեղծվում են պայմաններ մարզերում այս մարզաձևը զարգացնելու համար։ Միանշանակ մենք ունենք անդամ ակումբներ, ֆեդերացիաներ գրեթե բոլոր մարզերում։ Մեր կայքում, մեր Facebook-յան էջում այդ բոլոր հասցեները, կոնտակտային տվյալները զետեղված են։ Բոլոր մարզերում երեխաները հնարավորություն։ Գրեթե բոլոր մարզերում, այո, մենք ունենք ակումբներ։ Ինչպիսին կցանկանայիք տեսնել հայկական կարատեն ապագայում։ Առաջինը մեր հաջորդ թիրախը դա Եվրոպայի ոսկին է, հետո աշխարհի ոսկին ու օլիմպիական ոսկին։ Պետք է ունենանք արդեն բավականը։ Եվ վերջին հարցը, եթե ոչ կարատե, ապա ինչ սպորտաձև կընտրեիք։ Դժվար հարց է։ Երբևէ չեք մտածել այդ հարցի շուրջ։ Չէ։ Երևի էլի կրկին կարատե։ Շնորհակալ եմ շատ անկեղծ պատասխանների համար։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մեր թողարկումը մոտեցավ ավարտին։ Հյուրս Հայաստանի կարատեի ազգային ֆեդերացիայի նախագահ Վազգեն Հարությունյանն էր։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։